Մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Նախ պաշտոնական լրահոսից աշխատանքային այցով Լոռու մարզում էր գյուղատնտեսության նախարար Իգնատի Արաքելյանը, վերջինս եղել է Տաշիրի և Սպիտակի տարածաշրջաններում, ծանոթացել հացահատիկի բերքատվության ցուցանիշներին, ինչպես նաև գյուղմթերքի արտադրության ծավալներին։ Նախարարը խոստացել է մեծ բաժնում լուծել բռոկման ջրի հարցը։ Այցի բոլոր մանրամասներին ծանոթ է Անահիտ Կարապետյանը։ Մարզի տարբեր տարածաշրջաններում բերքահավաքի թեժ սեզոնը բացված լինելով պայմանավորված, մարզի ղեկավարը հանդիպում էր գյուղատնտեսների հետ, վերլուծում հնարավոր խնդիրների լուծման ուղիներն ու ծանոթանում այս տարվա բերքատվությանը։ Զարգացող համայնք մեծ պարնին առանձնանում է նոր մշակաբույսերի ներդրմամբ։ Համայնք կատարած աշխատանքային այցի ընթացքում տեղի հողօգտագործողները մարզի ղեկավարին ներկայացրել էին բերքի մշակման, իրացման, ինչպես նաև ոռոգման ջրի լրացուցիչ քանակների անհրաժեշտության մի շարք հարցեր։ Մարզպետն էլ խոստացել էր բարձրացված հարցերը ներկայացնել գյուղատնտեսության նախարարություն։ Նախորդ այցի ժամանակ մեր գործընկերները մեծ պարնի հարց բարձրացրեցին, որ հնդկածավարը իրացնելու խնդիր ունեն, և ոչ միայն իրացնելու, այլ հնդկածավարի վերամշակման խնդիր ունեն։ Այս առումով պատահական չէ, որ գյուղնախարարը այցելեց մեծ պարնի, որովհետև ես խոստացել էի, որ անպայման գյուղնախարարի հետ հարցը կքննարկեմ, և մենք որոշեցինք, որ տեղում ուսումնասիրենք և գյուղնախարարը ավելի մանրամասն ծանոթանա խնդրին։ Հիմա խնդրին ինքը ծանոթացել է, կփորձեն այն 80 տոննա հնդկածավարը, որ այսօր ստացել են մեծ պարնիում, ինչ որ ձևով վերամշակեն, իսկ նախորդ տարիների հետ կապված ես համոզված եմ, որ 18-19 թվականներին միգուցե մեծ պարնին արդեն կունենա իր հնդկածավարի ձեռնարկությունը և տեղում կվերամշակվի։ Խնդիրներին տեղում ծանոթանալու համար գյուղատնտեսության նախարար Իգնատի Արաքելյանն աշխատանքային այցով եղավ Լոռու մարզում, առաջին կանգառն էլ հենց մեծ պարնին էր։ Նախարարը առաջին ձեռքից կամ անձամբ ծանոթացավ թե ֆերմերային տնտեսություն վարողներին, թե անձամբ ժողովրդին, իհարկե նախարարը ծանոթացավ ջրի խնդրին, ցրտահարված այն 200 հեկտարի տարածքներ ունեցող անձանց հետ ուրեմն խոսեց, անմիջապես ծանոթացավ և ժողովրդի հետ, և ծանոթացավ ձեռքբերումներին կատարված աշխատանքներին և ինչու չէ խնդիրներին։ Իհարկե մենք մեր հույսը երբեք չենք կորցնում, բոլորի հետ սերտ մեր ջերմությունն ենք տալիս և իրենցից ակնկալում իրենց հնարության սահմաններում։ Պաշտոնատար անձիկ հանդիպում ունեցան հողօգտագործողների հետ, լսեցին նրանց կողմից բարձրացված հարցերը, եղան առաջարկներ ջրօգտագործման բարելավման, նաև արտոնյալ պայմաններով նորագույն գյուղտեխնիկայի ձեռքբերման, բերքի իրացման վերաբերյալ։ Նախարար Արաքելյանը խոստանում է հարցերը քննարկել նախարությունում, հետո առաջարկել դրանց հնարավոր լուծման ուղիները։ Մեզ պարնի հետ կապված մենք անպայման ջրպետ կոմիտեին կներկայացնենք հարցը և կխնդրենք, որ մասնագետ ուղարկեն և ուսումնասիրեն, ինչ հնարավոր է անել, որպեսզի ավելի արագ հարցը լուծենք, լավ արդյունքներ տեսնենք մեծ պարնյում, հենց այդ կոնսոլիդացման կամ խմբավորման։ Հատկացորենի գործարանի հետ կապված անպայման Եվրոմիության այդ ծրագրի պատասխանատուների հետ արդեն զանգել ենք և խոսել ենք, որ տեսնենք ոնց ենք լուծում, որ ստացված բերքը վերամշակվի։ Մարզի ղեկավարի ուղեկցությամբ գյուղատնտեսության նախարարը եղավ նաև Բոզան ընկերությանը պատկանող Ցորենի դաշտերում, ծանոթացավ արտադրական գործընթացին, քննարկվեցին ընկերությանը հուզող մի շարք հարցեր։ 6 տարի աշխատում եմ, առաջին անգամ այս տարի մենք վարչապետի մոտ նիստ եղանք 10 օր առաջ, առաջի անգամ ներկայացրին ծրագրեր, ասենք վարկերի սուբսիդիաների հարցով, սպանդանոցները վերականգնելու հարցով և այն են, շատ լավ ծրագրեր են, ճիշտ է, համեստ ծրագրեր են, առաջ մեզ, բայց դա մեզ վերաբերող ծրագրեր չեն, մեր չապերը հլա թուլ չի տալիս։ Խոզապուծարանի մասին ունենք, ասեցի, 2 միլիարդ դրամանոց ծրագիրը ներդրում պետք արվի, որոշել ենք 2 փուլում սարկել, էլի Եվրոպայից ենք բերելու սարկավորումները, ընդհանուր 14,000 գլուխ խոզի համար, առաջի փուլը 7,000, երկրորդ փուլը 7,000, նախագիծը ունենք, շենքերի վրա սկսել ենք աշխատել, մենք ունենք 3,000 քառակուսի մետր շենքեր պատրաստի, 7,000 քառակուսի էլ պետք է սարկենք, ընդհանուր 10,000 քառակուսի։ Պետության աջակցության կողմից մենք կարող ենք այս պահին աջակցել հարկերի հետաձգման հարցում, որպեսի հետաձգվի վճարումը, ավելացված արժեքյարք և մաքսատուր կետ արտոնությունից օգտվեն, և դրանից հետո կքննարկենք էլ ինչ կարգի արտոնություն
պետք է ներդրողի համար կամ ինչ էինք ուզում, որ մենք կարողանանք քննարկել դա։ Աշխատանքային այցի վերջին կանգառն էլ Տաշիրի Դուստր Մելանյա Պանրագործական ընկերությունում էր։ Այստեղ էլ նախարին ներկայացվեց արտադրության ծավալն ու ընկերության գործունեությունը։ Բավականին այն ինչ որ մենք կարողացանք տեսնել, մեծ մոտով շատ համայնքներ չենք շրջել, բայց այն ինչ որ կարողացանք տեսնել, բավականին բարձր մակարդակի է, հողերը օգտագործվում են, անգամ ռոռոքելի չեն, բայց բնակլիմայական պայմանները նենց են, որ անջրդի հողերում նորից կարող են օգտագործվել եւ օգտագործվում են։ Եվ երաշտ չլներ ավելի բարձր բերքատվություն կստանային, հիմնականում գյուղացիները գոհ են։ Իմ կարծիքով միակ հարցը այդ ոռոգման հարցն է, որտեղ պետք է եւ հնարավոր է լուծել, դա պետք է կարողանանք արագ լուծել։ Համատենք նախորդ տարիների հետ, մի փոքր բերքի բերքատվության առումով նախորդ տարիների հետ համեմատ անկում կա, բայց փառք Աստծո այս տարի նույնպես մենք սպասում ենք, որ նորմալ բերքատվություն կլինի։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Մեծ Պարնի, Տաշիր։ Այլ թեմաներից 1200 ուժային բարականներ Լոռու մարզի ու հանրապետության խոշոր քաղաքներից 7-օրյա հանգիստ Լոռվա Չնաշխարհիկ բնության գրկում ծիծեռնակ ճամբարն ամփոփել է այս տարվա ճամբարական հովեկների հանգիստը։ 16 տարվա ընթացքում նրան ստիվը հասնում է 16,000-ի։ Վաչե Մատինյանի տեսանյութը։ Գուգարաստամի ծիծեռնակ ճամբարը ավարտեց այս տարվա իր առաքելությունը, այս համար Վանաձորում իրենց հանգիստ անցկացրեցին ավելի քան 1200 երեխա Լոռու մարզի համայնքներից, ինչպես նաև Երևանից, Էշմիածնից, Գյումրուց և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանից։ Այս տարի իրականացվեց շուրջ 6 հերթափող, որի ընթացքում երեխաների համար կազմակերպվեցին արշավներ, ուխտագնացություններ, հանդիպումներ, իսկ ճամբարի ներսում ուսումնասիրվեց հայոց և հայ առաքելական եկեղեցու պատմությունը, կազմակերպվեցին տարաբնույթ խաղեր։ Ճամբարը գործում է արդեն 16 տարի, այս ընթացքում ճամբարի կայացմանը և անցկացմանը օգնել են բազմաթիվ բարերարներ, տարբեր կազմակերպություններ ու պետական կառույցներ։ Այս տարի օժանդակողների թվում են Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, Մատինյանին իշխար հացաբուլկի եղենի արտադրամասի տնօրեն Արմեն Սարուխանյանը, Վանաձորի առաջնորդանիս Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու խաչքավոր Ռոբերտ Ղուբաթյանը և Պոլցահար բարերարներ։ Բարերարների շարքում են նաև ռուսաստանաբնակ Արտակ և Արգիշ Տիևոյանները, ովքեր այս տարի հովանավորեցին շուրջ 200 երեխայի հանգստի ծախսերը։ Փոքրիկները Վանաձոր եկան Լոռու մարզի Ստեփանավան, Մեծ Բառնի, Սպիտակ, Բազում, Արջուտ, Ղուրսալի, Ազնվածոր, Լեռնապատ համայնքներից, ինչպես նաև Վանաձոր քաղաքի 5 հանրակրթական դպրոցներից։ Ուշադրության կենտրոնում էին նաև Հայորդաստան, Մանկատան, Գիշերօթիկ դպրոցի, Օրան բարեգործական հասարակական կազմակերպության և Վանաձորի Տարոն թաղամասում բնակվող կարևոր ընտանիքների երեխաները։ Որի համար իմ երախտագիտությունը շնորհակալություն եմ հայտնում իրենց։ Իրենք վանաձորցիներ են, գործարար են Մոսկվայում, ապրում են Մոսկվայում, սակայն իրենք անմասն չեն մնացել անցյալում մեր ծրագրերին, ինչպես ձեր մեկնիր եղբորը ծրագրին, այնպես էլ ճամբարային մեր մյուս ծրագրերին, և պետք է մեր երախտագիտությունը շնորհակալություն հայտնել, որ այսօր այս խաղաղ պայմաններում ճամբարային կյանքը ևս մեր հանրապետությունում իբրև մշակույթ, իբրև արժեք շարունակվում է, և կարծում եմ, որ ժամանակն է, որ պետական հատուկ ծրագրերով ճամբարային համալիրներ կառուցվեն նորանոր, որպիսի դպրոցականները իրենց հանգիստը անցկացնեն ամառը մեր կողտրիկ հայրենիքում, մեր Լոռվա աշխարհում, Չնաշխարհիկ անդառներում, և կազդուրվեն, աբակինեն ու ապագա պետական քաղաքական գործիչները դառնան։ Մենք մշտապես մեր գործն ու մեր առաքելությունը կապում ենք մեր երեխաների հետ։ Եթե կան երեխաներ, ուրեմն երևում է ապագան, իսկ եթե չկան երեխաներ, չեն մասնակցում կամ նրանց նկատմամբ վերաբերմունք չկա, ուրեմն ապագան մեր երկրի պետք է ասել, որ տխուր է լինելու, բայց փառք Աստծո, փառք Տիրոջը, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում, թե իբրև եկեղեցի, թե պետությունը կրթական իր համակարգով երեխաների ճիշտ դաստիարակման սուրբ գործին։ Երեխաները մեր ապագան են, ուստի և մեր հայրենիքի, մեր երկրի ապագան պետք է ասել երեխաներով պայմանավորված փայլուն է։
16 տարվա ընթացքում ճամբարում իրենց ամառային հանգիստ են անցկացրել 9-ից 14 տարեկան շուրջ 16,000 ճամբարականներ։ Այս տարի ճամբարն առանձնացավ նաև նրանով, որ 7-օրյա հանգստին մասնակցել է նաև Սփյուռքի նախարարության կողմից կազմակերպվող Արիտուն ծրագրի Պոլսահայ մի խումբ երիտասարդներ։ Վաչամատինյան, Մոլորակ։ Այժմ համացանցում մեծ աղմուկ հանած Վանաձորի ճոպանուղու հարակից տարածքում շենքի քանդման աշխատանքների մասին։ Համացանցային լայն քննարկումներից զատ այսօր Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում եղել է պաշտոնական հրապարակում։ Պարզաբանումներ են ստացել նաև գլխավոր ճարտարապետից։ Տեղեկատվությունը ամբողջովին տարածվել էր արդեն վերնագիրը սխալ, որ քանդվում է ճոպանուղին, քանդվում է ոչ թե ճոպանուղին, այլ ճոպանուղը հարևանությամբ գտնվող նախկին տուրիստական բազայի մասնաշենքը։ Ինչպես տեսնում ենք, նա ինքը առանձին գույքային միավոր է իր կադաստրային ծածկագրով, իսկ տուրիստական բազան իր զբաղեցրած հողամասով առանձին գույքային միավոր է։ Ամեն բան օրինական է, ասում է Սուրեն Աբովյանն ու շարունակում. Խորհրդային տուրբազայի 6 հեկտար հողատարածությունը, ինչպես նաև 80-ական թվականներին դրա վրա կառուցված 13,287 քառակուսի մետր մակերեսով անավարտ շինությունը պատկանում են Հայաստանի Արհմիությունների Կոնֆեդերացիա, Արհեստակցական Կազմակերպությունների Հանրապետական Միությանը։ 80-ականների աղետալի դեպքերից հետո մոտ 90%-ով պատրաստ շինության կառուցումն ընդհատվել է և այն շահագործման չի հանձնվել։ 2005 թվականին կատարվել է առաջին պետական գրանցումը, տուրիստական բազան Կիրովական քաղաքին չի պատկանել, որպես անավարտ շինության օբյեկտ ևս որևէ որոշմամբ չի հանձնվել Վանաձոր համայնքին։ Չունենալով վերահսկողություն, ցանկապատ, պահակ կամ տերտ իրական, ահռելի շենքը աղետալի վիճակի է հասել։ Տեղանքը բավականին բարդ է, ռելիեֆը, և անգամ կա ուժեղ քամուց, նայած ողողությամբ քչի այդ քամին, հնարավոր է փլուզում եղնի, որտև շենքի բոլոր միջարկային ծածկերը հանված են, քանդված են, ընդեղ ունենք երկաթ բետոնե սյուներ, ինք բետոնե սյունը կա, ամրանի հետքերը երևում է, բայց ամրանները հանած են։ Տարածքը կանաչ գոտի է, այստեղ հանգստացողների ու հանդվորների հոսքը չի դադարում։ Բացի այդ, մոտ 100 մետր հեռավորությունից սկսվում է բնակելի խանդակ թաղամասը, որի պատանի բնակիչները հաճախ են այս կողմ գալիս։ Անվտանգության տեսակետից շենքի չեզոքացման հարցը հրատապ է։ Տարեսկզբին ունենալով բազմաթիվ բողոքներ այդ խանդակ թաղամասի բնակիչներից, որ շենքը ավելի քան 2 տասնամյակ թալանվելուց, կլիմայական ազդեցությունից եւ այլն հասել է աղետալի վթարավտանգ վիճակի, և թաղամասի երեխաները չգիտակցելով կամ մի խոսքով խաղում են շենքի շրջակայքում, իսկ շենքի ծավալներով, ինչպես տեսել եք, ահռելի է, և քամուց կարող է փլուզվել ու աստված մի արասցե նարույն նաև զոհեր, եթե շրջակայքում մարդ լինի։ Հաշվի առնելով հրատապությունը, դիմեցինք կազմակերպությանը, որ կատարեն ուսումնասիրություն, եթե հնարավոր է ցանկապատեն, եթե հնարավոր է շենքը ամրացնեն, եթե ոչ գոնե ապամոնտաժեն, որ չունենանք դժբախտ դեպքեր։ Կազմակերպությունը քաղաքաշինության պետական կոմիտեի քաղաքաշինական ծրագրերի փորձագիտական կենտրոնին պատվիրել էր, որպեսզի գան ուսումնասիրեն շենքի տեխնիկական վիճակը, նրանք եկել էին համաձայն ուսումնասիրել և տվել էին եզրակացություն, որ շենքը 5-րդ աստիճանի վթարային է և ենթակա է ապամոնտաժման։ Դրա հիման վրա սեփականատերը պատվիրել էր քանդման նախագիծ և այդ փաստաթղթերի փաթեթով արդեն ներկայացրել համայնքապետարան, սահմանված կարգով ստացել քանդման թույլտվություն։ Մինչ այդ կնքվել է պայմանագիր տրիոշին շինարական կազմակերպության հետ, որպեսի այդ քանդման աշխատանքները կատարի տվյալ կազմակերպությունը։ Շինությունն այն վիճակում է, որ հնարավոր ու տնտեսապես շահավետել չէ վերականգնել, ասում է Վանաձորի գլխավոր ճարտարապետ Սուրեն Աբովյանը, քանդելն անխուսափելի է։ Հայաց գցելով տուրիստական բազայի խորհրդային նախագծին, ափսոսանքը կրկնապատկվում է, տուրիստական կենտրոնը կարող էր այսպիսին լինել։ Մասնաշենքն է տուրիստական հանգրվանը, այստեղ նախատեսված է նաև 60-օթյա ամֆիթատրոն, այստեղ նախատեսված է լեռնադահուկների վարձույթի կետ, վերելի մասը սպորտային հրապարակ, այս էլ ճոպանուղու ներքին կայարանը։
Ինչպես հայտնի է Ջոպանուղու ու Տուրբազայի վերականգնման էսքիզային նոր նախագիծը փաթեթով ներկայացվել է կառավարություն, հավանության արժանացել, փնտրում են դոնորների։ Մոտ 1.5 միլիարդ դրամի ներդրում և Վանաձորի այս գեղեցիկ բնության մեջ վեր կխոյանա նոր տպավորիչ գրագետ տեխնիկական լուծումներով ու միջազգային շինարարական չափանիշներին համապատասխան տուրիստական հանգրվան։ Նախորդի չափերի մոտ կեսը զբաղեցնող լեռնադահուկային հանգրվանը կունենա հյուրանոցային մաս, մարզահագուստի վարձույթի կետ, 250-ից 300 հոգու համար նախատեսված դահլիճ և այլն։ Լավ արդյունքի դեպքում տարածքը հնարավոր կլինի ընդլայնել։ Վանաձորի գլխավոր ճարտարապետի աշխատասենյակում է նաև նախկին աշխատակիցներից մեկի մշակած Ջոպանուղու մակետը։ Ջոպանուղու հնարավորությունների ու զբոսաշրջային նշանակության մասին կրկին պարզաբանումները տպավորիչ են։ 2300 քառակուսի մետր մակերեսով կայարան ու 1.5 կիլոմետր Ջոպանուղու հետագից։ Ի տարբերություն Տուրբազայի, այստեղ դեռ հնարավոր է վերականգնման ու վերագործարկման աշխատանք տանել։ Այս հուշարձանն է, հուշարձանի հատվածը, սա Ճոպանուղու առաջին ճյուղն է, մեր Ճոպանուղին իմչար նախատեսվում է 4 հերթով, այս այդ հիմա ինչ-որ կա կիսական, դա առաջի հերթն է ու կիսա, դայլ է կիսա մնացել, էլ չեն շարլակի։ Այս Ճոպանուղով նախատեսվում է, որ 4 կայարանով բարձանա միջև Մայմեխի գագաթը, ունդեր այդ մի ճյուղ իջնելու է Վանաձորի կիրճը, Արտեկ ճամբարի մոտ։ Այստեղ արդեն նշած է այն օբյեկտն է, որ կարա կառուցի, որ ամբողջությամբ Մայմեր սար, Վանաձորի կիրճ, հուշարձան թաղամասը դառնա ամբողջ ռուստական մեծ կոթ։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցներն են Պլազմա Էլեկտրոնիկս խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում շարունակում է պահպանվել բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակը։ Երկարատև ֆիզիկական աշխատանքն արևի ուղիղ ճառագայթների տակ կարող է առաջ բերել արևահարություն։ Օգոստոսի 25-ից 29-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը նեապես չի փոխվի։ Լեռու մարզում առավելագույնը կգրանցվի 29 աստիճան տաքություն։ Այժմ եղանակ ըստ քաղաքների։ Դաշիրում կդիտվի գիշերը 12, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Ալավերդիում կգրանցվի 18-ից մինչև 29 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 15-ից մինչև 27 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 13, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Վանաձորում կդիտվի 18-ից մինչև 29 աստիճան տաքություն։ Միայն Երևանում կշարունակի պահպանվել բարձր ջերմաստիճանը 20-ից մինչև 36 աստիճան։ Օգոստոսի 25-ին ամբողջ օրը կզգացվի արևի բացարձակ իշխանությունը։ Եղանակի տեսության մասին այսօր այսքանը։ Ցտեսություն։